Սիրովասում ենք Բարի լույս, նրանց ովքեր այս պահին լսում եւ դիտում են Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքը։ Բարի լույս, սիրելի ռադիո լսողներ, ողջունում ենք բոլորի Տիգրան Ուրես շտապում։ Ես շտապում եմ ներկայացնել մեր այսօրվա ճգնախմբին։ Ինչ շտապում, արի մի քիչ ինտրիգ պահենք։ Պայծ, պայծ, մի օրնույնը ներկայացնելու։ Դե հա, բայց ուզում եմ ասել, որ սիրելի ռադիո լսողներ, հարմարավետ տեղավորվեք եւ ցանկալի է որ ոչ միայն լսեք մեզ, այլև դիտեք, այնպես որ տեղափոխվում եք սոցիալական հարթակ։ Facebook-յան հարթակ եք տեղափոխում Հայաստանի հանրային ռադիոյի Facebook-յան մեջ, որովհետև live-ն արդեն գործարկված է։ Անկախ նրանից, թե այս պահին դուք ուր կտեղափոխվեք, կանգնացեք, նստած, հորիզոնական, թե ուղղահայաց, մեր այսօրվա խումբն է Cosmix Project-ը, ողջունենք ծափարություններով։ Շատ եզերական տրամադրություն այսօր մեր տեղավարում եւ իհարկե մեր ճյուն Անելին Բարի լույս։ Բարի լույս, շատ ուրախ ենք ու շատ շնորհակալ ենք հրավերի համար։ Բայց ասենք, էլ իրական աուն ազգանունը ասենք, Աննա Թաթևոսյան։ Բոլոր գաղտնիկները բացահայտել ենք։ Կան հաճելի էր մտանք ստուդիա ու տեսանք այսպես կոսմոսային տրամադրությամբ դիեզերական։ Հա, դիեզերական։ Ինչ մի պա այսպես թված, որ ես հայտնվել եմ Jammer-ը Quiet-ը հոլովակում։ Դες ինչ լավ է։ Մի պա թված։ Երկերից մեկի ժամանակ կարող ես գնալ այսպիսի բաներ անել իրենց կողքը։ Նստարանները, աթոռները, չէ՞, տեսեք, հոլովակը իջեցին։ Հա, ու տեսալովակը պատրաստ։ Ուզում հասկանալ ինչու անելի, ես նայում եմ աուն ազգը, մտածում գուցե լիներ Անետա։ Բայց չէ, Աննա եւ Թաթևոսյան։ Այս հարցը շատ են դալի։ Ինչու անելի։ Իրականում ինչ որ այդպես մեծ բացատրություն չունի եւ պատճառ, եթե անգեղ, ուղղակի այս անունը ընտրեցի, որովհետեւ ուզում էի ունենալ artist name եւ դա գեղեցիկ էր եւ առաջինը եկավ, այսպես ասած, մեր մտքին։ Այդ պատճառով դարձա անելի եւ կարծում շատ հեռու չի իմ իրական անունից։ Հա, չէ, հեռու չի։ Սկիզբը առաջին, այո, առաջին տարերը, այո, բայց շարունակությունը, այո, շարունակությունը, դե։ Դա մենք փորձում ենք գլուխ կոտրել հասկանալ, թե ինչքան ժամանակ է գործում Cosmix Project-ը, բայց այդպես էլ չկարողացան գտնել այդ հարցի պատասխանը։ Շատ լավ, ֆրենդը շատ լավներ, ինչ խոսք։ Ահա։ Շատ լավ։ Մենք բացի նրանից, որ գործընկերներ ենք, պիտի նշեմ, որ առաջնային ընկերներ ենք եւ այս ամենը գործընկերությունը մեր սկսել է ընկեր լինելուց։ Մենք արդեն աշխատում ենք 3 տարի, այսինքն որպես բենդ գործում ենք 3 տարի, սակայն Cosmix Project-ը 1 տարվա գաղափար, 1 տարի է ինչ ունի այս գաղափարը։ Մեկ տարի աշխատել ենք այս ուղությամբ եւ այս պահին արդեն պատրաստ ենք ներկայանալ որպես Cosmix Project, քանի որ արդեն նկարահանել ենք նաեւ երկու տեսահոլովակ, որը որ կլինի շատ շուտով։ Ես հիմա մոդա է։ Տեսահոլովակ նկարում են ընդհանրապես արդիական է։ Բայց կարծեմ այո։ Եվ դույնը այս այո, նկարահանել ենք արդեն եւ շուտով։ Ասացիք ընկերներ, գործընկերներ, ուզեմ հասկանալ բոլորը երաժիշտներ են, թե այլ մասնագիտության տեր մարդիկ են։ Չէ, բոլորը երաժիշտներ են, իհարկե կան, որ երկու մասնագիտությունն է, որը մեր Գարիկը նաեւ ծրագրավորող է։ Ինչու ուրիշ մասնագիտություն չէինք մտածում։ Միա նշանակ, բոլոր կիթառահարները նաեւ ծրագրավորողներ են։ Այո, այո։ Բժիշկ, իրավաբան, չէ, չէ, մենեջեր, ֆինանսիստ, մեկը բավարարական է։ Հասկանալի է։ Ծրագրավորող որը կա կարևոր է։ Այո, ծրագրավորում կա։ Այո։ Դե եւ դա մեզ շատ օգնում է միջալոցը։ Ինչով, այ ուզում էի հարցնել, ինչ որ կերպ օգնում է ձեզ, թե ոչ, ինչով է օգնում հիմնականում։ Նոտաները ծրագրավորում են։ Գարիկը կարող է երևի պատասխանել, սակայն Գարիկի խոսափող չէ ասել, բայց կան ծրագրեր համակարգչի հետ կապված, հա, այսպես գործիքավորումների եւ ընդհանրապես application-ների մի խոսքով նա մեզ օգնում է այդ հարցում։ Հասկանանք, այ 3 տարի աշխատում եք միասին, ընկերներով հավաքվել եք, այ երբ ի սկզբանե, հա, միացաք իրար եւ որոշեցիք աշխատել միասին։ Որն էր այն գաղափարը եւ նպատակը, որը ձեզ միացրեց եւ ուր էիք գնում։ Որ եկաք հասակ այստեղ։ Մենք ցանոթացել ենք, որ խումբ պիտի լինի։ Ահա։ Մենք ցանոթացել ենք Մալխաշ Jazz Club-ում, այնտեղ ես որոշեցի, որ պետք է երգեմ, ստացա հրավեր եւ այնտեղ ցանոթացա մեր Գարիկի հետ։ Իր անունը շատ եմ տալու, որովհետեւ Գարիկը մեր երաժշտական պրոդյուսերն է։ Նայես։ Այո, այո։ Եվ մենք ունենք ստուդիա, իհարկե, իր գլխավորությամբ, որտեղ որ նա աշխատում է, եւ այսօր ինչ երգեր կլսեք, առաջինը գործիքավորել է Գարիկը, որից հետո մենք արդեն փորձատեղում ենք այդ ամենը փորձել եւ հասել է արդեն այստեղ։ Եվ այդպես ծանոթացան Գարիկի հետ եւ ուղղակի ընկերացանք եւ Դավիթը մեզ միացավ նաեւ եւ այլն։ Եվ այդպես արդեն քիչ-քիչ սկսեց այս ամենը։ Այն նպատակը հա որն էր, ինչ ոչ քարոզել, ինչ երաժշտություն, ասելիքը, որ պետք է միացներ ձեզ եւ նաեւ հանդրությանը ներկայացնել։ Շատ լավ։ Մեսիջը։ Մեսիջը։
Մենք փոփ երաժշտության մեջ ենք այս պահին։ Ոչ էլեկտրոնային, ոչ ֆանք։ Կլինեմ անկեղծ, կասեմ, որ մեր իրականում երգացանկը շատ տարբեր է։ Այսօր մենք հնչեցնելու ենք հիմնականում փոփ, ջազ, ռոք եւ այլն, սոուլ այդ ուղություններով, բայց նաեւ ունենք մեր երգացանկում 20-20 ռոպեանոց սեթեր, հա, այսպես ասած, որոնք որ հիմնականում էլեկտրոնային են եւ ունեն գործիքավորումներ շատ հետաքրքիր եւ դրանք ավելի շատ օգտագործում են կորպորատիվ միջոցառումների համար։ Այսինքն մենք բազմաժանր ենք, կարելի է այդպես ասել։ 20 րոպե պարեն չնստեն, դուք էլ գնաք սուրճ խմեք վերադառնում։ Այո, այո։ Տարբերակներ։ Մի րոպե ու գնա սուրճ խմի վերադառնա։ Գործիքային տարբերակներ են 20 րոպեանոց։ DJ-ing է, այսինքն։ Այո, DJ-ի մեսը եւս կա, մի խոսքով։ Ամենից ունեք մի խոսքով։ Ինչ, այո։ Ընչվում են կորպորատիվ փաթեթներ։ Զեղչեր, այսօր մեզ կդիմի համերծագրի մեզ զեղչեր։ Լավ, այդ արդյունքը։ Ճշտել ես պրոդյուսերի զեղչանը։ Ինչ ունեք ոչ այն առումով, եթե կան ձեզ մոտ, ասեն այս սա երկեք եւ ասեք ոչ, մենք դա չենք երկում եւ չունենք։ Եվ դեմ ենք։ Ահա։ Երևի պիտի ասեմ, որ եթե ես այն ժամանակ մոտ մի 5-6 տարի առաջ երգում էի շատ ջազ ստանդարտներ, հա, Ella Fitzgerald, Natalie Cole եւ այլն, այս պահին մեզ մոտ դա մի փոքր քիչ է այդ երգացանկը եւ իհարկե մեզ շատ սիրելի հայկական երաժշտությունը երևի այդպես։ Չնայած հայերեն երգեր շատ ունենք, բայց այն պարող տաշի չէ, դակոչել, բայց ամեն դեպքում այդ երաժշտությունը բացակայում է, այսպես չկա։ 60 չունեք։ Ոչ։ Ես ճիշտ ասած, Անելի ջան, քեզ չեմ էլ պատկերացնում այդ։ Ինչպես ասած, այո, քանի որ ես էլ եմ անելի։ Դե ասում եք, կա քիչ տարբերակ դրա lights։ Չէ, ոչ այն առումով, Անելին ավելի գնում է դեպի ջազ, այսպես հիմա որ երկի կհասկանաս ինչ նկատի ունեմ, չեմ պատկերացնում։ Գուցե ստաց, վստահ եմ, որ կստացվի, բայց հաստատ քոնը չի լինի։ Մենք այսօր հայալեզու կատարումներ կլսենք, թե անպայման։ Էս կանխում ենք ռադիոլսողի, էլի հարցեր, որովհետև ասելու են, բայց ի՞նչ հայերեն չեն երգում, բայց հայերեն։ Մենք համս պատասխանեցինք ձեր հարցին։ Երկելու են։ Այնպես որ երգեն հայերեն։ Ինչից ենք սկսում, ինչ ենք լսելու առաջինում։ Մենք սկսենք Lady C You Are My Friend երգից, հենց այս երգից ենք միշտ սկսում։ Այս ավանդույթ է, հա, ձեզ մոտ։ Լավ, չենք։ Դեպի մեկ մոռացանք ասել, որ ուղիղ եթերում երաժշտական առավոտն է բարի լույս բոլորին։ Ինչու՞ շատ ես այսօր ոգևորված, դրա համար այդպես մոռացա։ You are, you, I, my friend.
a promise, I'm gonna be there. You are, you are, you are, you are my friend. My friend, you are, I know, no, you are my friend. No, to be in, in, and when a promise, I'm gonna be there. You are, you are, you are, you are my friend. My friend. For me, we get a heart that's meant to me. You can always count on me. You can always count on me. Shine is the brightest and for me. We get a heart that's meant to me. You can always count on me. Oh, whenever, never, oh, whenever, hey. Չում այս պահին։ Հիմա մեր եթերում ծափեր են հնչում, իդե, այո։ Եվ շատ եզերական խումբ ենք այսօր հյուրընկալել, Cosmix Project։ Ես արդեն հասկացա, որ այսօր մի տեսակ շատ խաղաղ է լինելու, հա, ուրիշ ոճային երաժշտություն ենք լսելու, ինչը ոգևորում է բնականաբար, որովհետև շաբաթները մեկը մյուսից տարբերվում են, դա շատ կարևոր է։ Ինչու՞ խաղաղ։ Ես մի տեսակ շատ խաղաղ ես նո խաղես էր։ Սել ենք, բայց սել ենք, ամեն ինչ դեռ արդյունակ է։ Ա, թեժ է լինելու, խոստանում են էստեղ, որ թեժ է լինելու։ Ձեզ ջերմ ողջույններ ենք ուղարկում սիրելի ռադիո լսողներ, շնորհակալ ենք, որ ակտիվ եք, արձագանքում ենք, չենք մոռանում, որ ծափերին մեր պարագայում փոխարինում են ծաղիկները, փուչիկները, պաչիկներն ու սրտիկները, այնպես որ ջերմությամբ ուղարկում ենք այդ ամենը, հատկապես որ իսկապես ական շոյող խառավոտ ենք ունենալու, այդպես կարող ենք ասել, Կարինե Մկրտչյան, մենք էլ ձեզ ենք ձեր ողջույններ ուղարկում, արդեն գրում են մեզ, ծաղիկներ են ուղարկել, այո, բարի լույս իմ սիրելի Տիգրան, Լուսինե, բարի լույս հարգելի հյուրեր, գեղեցիկ օր է մաղթում բոլորիս, դե ինչ վայել են հյուրերի կատարումները, ծաղիկները, գեղեցիկ աղջիկներին, սա մեր։ Շնորհակալ ենք շատ, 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 շնորհակալություն, իհարկե, սա էլ է շատ լավ, հիշենք նաև, որ երաժշտական առավոտ Facebook-յան էջում եւս տեղադրված է լայվը, բայց կոմենտները գրում ենք Հայաստանի Հանրային Ռադիոյի Facebook-յան էջին, որպեսզի բոլորը հասցնենք տեսնել եւ ոչինչ բաց չթողնենք, իսկ Տիգրանը լռում է, որովհետեւ զբաղված է լուսանկարները շատ արագ տեղադրելով, մենք օպերատիվ ենք շատ։ Արդեն տեղադրեցին։ Վերջ տեղադրեցին, ինչ աճել է։ Ասելով Cosmix, ինչի հետ է միքսված։
Շատ լավ։ Այսօր միգուցե դա ակնհայտ չլինի, որովհետև նշեցի, որ ունենք ծրագրեր, որոնք այստեղ չեն կարող ներկայացնել, հա։ Հիմնականում դա միջոցառումների ժամանակ են կարողանում, բայց Cosmix, որովհետև հիմնականում գործիքավորումների մեջ ունենք շատ հետաքրքիր լուծումներ երաշտական։ Նորից եմ կրկնում, այստեղ դժվար կլինի դա այս երաշտության մեջ մի փոքր դա հասկանալ, բայց ամեն դեպքում այնինչ կլսենք շուտով եւ տեսահոլովակներում մեր դուք կտեսնեք։ Դա այո, այս ջանջը։ Դա այստեղ ջանջը։ Ես սարսափել հոբիամն եմ ջանջից իրականում, հա։ Շատ լավ։ Երկու տեսահոլովակ, որը կլինի շուտով, այդ տեսահոլովակներում ավելի բարձ կլինի, թե ինչու Cosmix, չեն կուզենա շատ բացել փաստերը, բայց ամեն դեպքում սրանք երաշտական լուծումներ են գործիքավորմամբ, այսպես ստացած, որը որ ավելի բարձ կլինի լսելու։ Շատ դիվանագիտական պատասխան։ Երկու տեսահոլովակ միանգամից ինչի՞ եք նկարահանել, հերթով չէիք կարող։ Որ երկուսն էլ դեռ պատրաստ չեն, էլի։ Պատկերացրեք, մեկ օրվա ընթացքում ենք նկարել երկու տեսահոլովակ, եւ ասեմ ավելին, ամեն մի տեսահոլովակ, ամեն մի սեթը 20 րոպե, այսինքն երկու 20 րոպե ենք նկարահանել։ Այսինքն 20 րոպեանոց տեսահոլովակներ։ Ասեթեր են, այո, հիմնա, այո, տեսահոլովակ է դա դարձել, եւ դա կարող ենք կտրել եւ վավերագրական։ Այո, շատ նորություն է դա։ Այսինքն նորարարություն կա վիդեո տարբերակում եւս, ճիշտ է։ Հասկանում։ Այո, իհարկե։ Այո։ Հիմա շատ նորաձև են դարձել ուղակի վիդեոներ նկարել, այլ ոչ թե կոնկրետ տեսահոլովակ նկարելը։ Ձեր այդ 20 րոպեանոց տեսահոլովակները իրենք այսպես ռեժիսորով, սցենարով, թե ինչով պատրաստված կոնկրետ։ Ասեմ ավելին, երկու սեթ է, որը որ առաջինը հայերեն է եւ երկրորդը անգլերեն, ընտրված են լավագույն երգերը, եւ հայերեն սեթի մեջ մեզ նաեւ միացել է իմ շատ լավ ընկեր Արսեն Գրիգորյանը։ Որ մեկը։ Ինչպես ասեմ, Կամիլ Շոուի։ Այո, խոճուճը, գանգուրը։ Ես սիրում եմ շատ գանգուրներ։ Այո, այդպես, քանի որ ես եւս ունեցել եի համագործակցությունը իր հետ Կամիլ Շոուի ընթացքում, ես երկել եմ։ Ես տեսել եմ ես հակոստները, վերջես հիշեցի արդեն, ահա։ Այդ պատճառով նա եւս մեզ միացավ, մի խոսքով շատ հետաքրքիր է լինելու։ Ոնց հետաքրքիր, թե ժե լինելու։ Թե, այո, դե համես կգտնվեմ։ Չէ, ես ճիշտ ասած, այսպես փոքրիկ պատարիկներ տեսնում եի եւ չեմ ֆիքսել, որ այո, ፓստորեն, այո, Արսենը տեղադրում էր։ Ամենից շատ տեսնում եմ, շատ ուրախանում եմ, երբ Արսենին եմ տեսնում, որովհետև միակ մարդն է, որ կարող ենք իրար միանման ողջունել։ Դուք նման եք մազերը։ Դե տելի բարև խուճուճ, բարև խուճուճ, այս տարբերակն է, ես մենակ չեմ տարբերակնել այստեղ հնչում։ Զուտ համագործակցություններ նախկին Արսենի հետ, որ որոշեցիք միանալ, թե կերպարային առումով եւս շատ համահունչ էր։ Նախկին Արսենի հետ։ Նախկինում համագործակցություն։ Այո, մենք համագործակցել ենք։ Ես եւ Արսեն Գրիգորյանը որպես Կամիլ Շոու, իհարկե, այդպես։ Ահ, Կամիլ Շոու հետ եք համագործակցել։ Կամիլ Շոուում ես մենեկտյուներից մեկն էի։ Այո։ Մենք հա այդպես մասնակցեցինք Եվրատեսի։ Հասկացա։ Նաեւ ուզում եմ հասկանալ, ինչպես ստացվեց, որ որոշեցիք, որ պիտի ես ոճում երգչուհի դառնաք։ Այս հարցին շատ են տալիս, եթե անկեղծ հասկանաք, ինչու որոշեցիք երկի։ Կարող եք երկուհի դառնալ օրինակ։ Ես կարծում եմ, որ հա, կան այդպիսի պատմություններ։ Երբ որ ընտանիքում նկատվում է տաղանդ եւ բոլորը ցանկանում են, որ երեխան դառնա երկչուհի, բայց ին պարագայում պատկերացեք, այդպես չի եղել։ Ես ուղղակի շատ սիրել եմ երաժշտությունը եւ նկատվել է, որ ես շատ սիրում եմ, բայց ես շատ կոմպլեքսավորված եմ եղել փոքր տարիքում եւ չեմ ցանկացել երկել բացարձակ։ Մրցույթների էին ինձ տանում եւ այլն, եւ ես այնպես էի անում, որ ես չերքեմ։ Տանջվում էիք, հա, ፓստոր։ Չէ, ես շատ սիրով էի դա անում։ Ես օրը երևի 7-8 ժամ իմ սենյակում երգում էի եւ որ տանում էին մրցույթների։ Հա, մրցույթների իհարկե տանջվում էի, չէի ուզում բացարձակ։ Այս հակառակն է։ Բայց հետաքրքիր է, որ ցդողները այդքան ցանկացել են, որպեսզի դուստրը գնա այ երգի ուղությամբ։ Դե հա, իհարկե նկատվում էր դա, շատ էին ցանկանում, բայց ես այնքան պարփակված էի իմ մեջ, ես դա կարող եմ նշել, որ ես չէի գալիս։ Իսկ ստիպել են, որ աղջիկը երգի։ Չէ, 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 ես հիմա շարունակում եմ, բայց քանի որ նկատվեց, որ ես շատ սիրում եմ եւ եկա մի տարի։ Արդեն երբ նկատվեց, որ դուք ուզում եք, այո։ Նկատվեց արդեն այն ժամանակ, երբ որ ես պետք է ընդունվեի համալսարան, դե արդեն պետք է որոշում կայացնեի, թե իսկապես ինչ պիտի դառնա։ Ուղղությամբ եմ շարունակում։ Որ բաժինն էիք ընդունվում այդ գուհի։ Ես արդեն հասաբանության։ Չէ, չէ։ Ես ընդունվեցի Երևանի Կոմիտասի համապետական կոնսերվատորիա եւ ավարտեցի ջազ վոկալ։ Համալսարան ինձ թվաց դե ինստիտուտ նկատի ուներ։ Ինստիտուտ։ Ինստիտուտ։ Դուք ինձ մի շատ։ Միանգամից Երևանի պետական։ Ես լարված եմ։ Հա՞, դու՞ք ինձ լարվածություն եք։ Մի փոքր։
Չէ, ուղղակի շեղպեք, հա։ Մի խոսքով, այդպես։ Եվ արդեն ընդունվելուց հետո իհարկե շարունակվեց։ Ես որևէ բան չեմ արել այս ոլորտում, ես կլինեմ անկեղծ, ուղղակի ինձ շատ մարդիկ օգնել են, զանգահարել են, առաջարկներ են արել եւ այդպես սկսել է։ Ուղղակի ճանապարհ ինձ տարել է։ Վարդույթները ինչպես ես հաղթահարել, քանի որ ասացիր, որ պարփակված ես եղել, չես սիրել, որքան հասկանում ես, չես սիրել, երբ շատ մարդ են նայել։ Տանը սիրո։ Եվ երբ որ հավաքվում են հայկական ընտանիքներում կա այդ միավորություն, դու երկում ես, ա, դե երկի, եթե պարում ես բարի, արդեն դե իհարկե մեծանալու ընթացքում արդեն շատ բաներ ես հասկանում եւ երևի ինձ օգնել է իմ հավատը, դա էլ կարող եմ նշել, ես հավատացել եմ, որ լավ կլինի, ես հավատացել եմ, որ ես կարող եմ դա իմ մեջ փոխել եւ աշխատել եմ ինձ վրա։ Իսկ որ ասում էին, բա մի հատ չերքես, չէիր նյարդայնանում եւ շատ ես փախնում եի այդ սենյակից եւ ասում էի, դուք կարող եք երքել, ինչ որ ցանկանում եք, ես անեմ, դուք արեք։ Ինչպես հաջողվեց հաղթահարել այնուամենայնիվ այդ ամենը, դա հոգեբանների խնդիրներ, օգնություններ ինչներ։ Չէ, իհարկե հոգեբանների կարիք չկար, փոքր էի շատ, բայց կարծում եմ դա արդեն, երբ որ տարիքը, հա, արդեն մեծանում ես եւ շատ բաներ ես հասկանում, արդեն ինքդ քեզ կոփում ես, քիչ-քիչ արդեն դա քայլ առ քայլ է լինում, միանգամից չի ստացվում։ Ինքդ քեզ հետ հաճախ ես վիճում։ Վիճում, ես ինքս ինձ հետ շատ-շատ եմ խոսում, այո, շատ ինքնակնդատոր եմ վերաբերվում։ Բայց չափի մեջ, չէ՞։ Հա, իհարկե, չէ, չափի մեջ, բայց սիրում եմ ուրախալի լինել իմ քայլերին, իմ հարաբերությունների հետ մարդկանց եւ այլն, ուրախալի եմ շատ։ Ավելի խիստ քան մնացածի նկատմամբ։ Այսինքն կարևոր է քեզ համար մարդկային հարաբերությունները առողջապահելը, հա։ Ամենակարևորն է ինձ թվում է եւ ունենալ ընկերներ, լինել լավ հարաբերությունների մեջ մարդկանց հետ եւ այս ոլորտում նաեւ պահել շատ կարեւոր չափի եւ սահման։ Այս ոլորտում հաջողվում է պահել առողջ հարաբերություններ։ Ինտրիգներ է փնտրում։ Ես կարողանում եմ պահել։ Ինչպես, այս քանի որ Չգիտեմ, բայց երևի դա նրանից է, որ պետք է լինես մի տեսակի մարդ, հա, եթե փոխում ես եւ ինչ որ հարցերում սխալվում ես, արդեն երբ որ գիծը սկսում է հայտ սխալ, իհարկե այդտեղ շատ խառաշփոթ կսկսվի, բայց փորձում եմ ես բոլորին լավ վերաբերվել, փորձում եմ չքննադատել մարդկանց։ Ահա, այդպես է, բոլորին լավ եք վերաբերում, բայց իրենք ոչ։ Խնդիր չկա, խնդիր չկա։ Փոխադարձ բալանսը պահելու համար ամեն ինչ պիտի փոխադարձ լինի։ Այս պարագայում հաճախ հաստատ հիասթափությունների առիթ տվել են մարդիկ եւ այստեղ կանգնում ես կոտրած տաշտակի առաջ սպառած էմոցիաներով ու ժամանակով։ Իհարկե, այդպես էլ է լինում։ Կարծում յուրաքանչյուր ունենք մեր կյանքում փուլեր անցնելու եւ անցնում ենք եւ իհարկե դրանից հետո պետք է վերականգնվել։ Եվ դա ինձ մոտ էլ է այդպես, ուղղակի կարծում պետք է սիրով հաղթել այդ ամենին։ Ես դա ուղղակի չեմ ասում, իսկապես։ Ինչ տեսակի մարդ տեղ չունի ձեր շրջապատում։ Սուտը չեմ սիրում, շատ սուտը չեմ սիրում, երևի թե հա, այդպիսի մարդ, բայց ամեն դեպքում բոլորս էլ կարող ենք սխալվել, գիտեք, եւ հետո հասկանալ մեր սխալիմ կյանքում էլ այդպես եղել։ Բայց այդքան բարի լինելը ճիշտ է։ Հա։ Այսինքն մի քանի անգամից դուք մի քանի անգամ կներեք նրան, չէ՞, որ կհերացնեք ձեր։ Մենք անգամ մի բան ասեմ, մեր ընկերական շրջապատում մենք եւս ունեցել ենք շատ վեճեր, բաժանության հաստող միգուցե, բայց հասկացել ենք միմյանց եւ փորձել ենք օգնել եւ այդ պատճառով էլ պահել ենք մեր ընկերությունը եւ այդ պատճառով էլ չեմ կարող չասել, այսքան ամուր թիմ ենք այս պահին, անկեղծ, այդպես։ Դե վեճերը պետք են հաճախ, առողջ վեճերը, որովհետեւ դրանք էլ ավելի են ամրապնդում հարաբերությունները, բայց պիտի լինի ամեն ինչ առողջ ու փոխադարձ։ Իհարկե, իհարկե փոխադարձ, ճիշտ եք։ Եվ վերջում երկն է եկել օգնության, երբ բարիշել եք, այսպես հա, այս է երկը, ինչ եք երկել այ բարի, երբ իրար հասկացել եք։ Այս անգամ ավելի ակտիվ։ Ահա։ Մեկտաբանությունները նշում են, որ այդ։ Դե քիչ առաջ էլ նենց չի, որ ակտիվ չէր, ակտիվ էր։ Ակտիվ էր, ուղղակի։ Սա ավելի արթնացնող է։ Ավելի արթնացնող։ Տեսնենք, տեսնենք։ Ռադիոյի ձայնը շատ բարձրացրեք, թող հարևաններն արդեն։ Բայց մի խանգարեք հարևանները, թողեք քնեն մարդիկ շաբաթ առավոտյան։ Բայց մենք աշխատում ենք իրենց համար, որ իրանք չքնեն, չէ՞, լսեն։ Արտացեք։ Այն լսել թե չլսել, դա ձեր համագործակցական իրավունքն է։ Ահա, չխախտենք։ Cosmic Project վայելում ենք։ You never seen a like to me, oh baby, whenever I get a room. Now there's some mad I'm like a zero, darling, so let me send me the news. Hey. Hey, have you heard there's a new sensation? Extra, extra, I'm coming to you. I know you want it, you know it's true. Shoes.
conversation, and if it can get no score, I can be something new. I can be something new. You never feel a baby, so when I made you smile, I just want a magazine. So let me tell me the why. I'm coming to you, I know you want it, you know it's true. The best of it, it's moving you. You just had something down in your shoes. I feel dropping in a different good. Hey, have you heard it's a new sensation? And if it can't get no score, I can be something new. I can be something. I'm coming to you. I know you want it. You know it's true. The best of it is moving you. You just have something out down in your shoes. I feel dropping in a different group. Hey, have you heard? It's a new sensation. And if it's kicking us for, I can be something new. I can be something new. Այսպիսի էքստրա արտնացնող կատարում Cosmics Project-ից։ Հրաշալի էր ուղակի, բրավո, շնորհակալություն։ Այսօր ասում էի, չէ՞, տարբեր ողը լինելու մեր եթերը, ճիշտ է, այստեղ ծաղիկներ ու փուչիկներ են ուղարկել։ Արտնացեք, սիրելի ռադիո լսողներ, միացեք, մենք սպասում ենք ձեր ջերմ շորայլ, այսպես մեկնաբանություններին։ Փուչիկները շատ կարևոր են։ Աչիկները ես կասեի ավելի շատ։ Ինչ հարազատ մարդկանցից, չէ՞։ Այո։ Բայց ոչ վիրտուալ։ Դե հիմա այդ հնարավորությունն ունենք մենք այս պահին։ Այնպես որ սպասում ենք ոչ վիրտուալ ծաղիկներ։ Հա, լուրջ։ Նայեք, հա, կատակ, բայց մեր ռադիո լսողները այնպես չի, որ այդ կատակները։ Եթե ծաղիկներ, ապա միայն իրական։ Եվ եթերից հետո գնում ես ռադիոյի մուտքի մոտ, քեզ սպասում է ռադիո լսողը ծաղկե փնջով։ Իդեպ մեր կյանքում շատ է նման դեպքեր։ Այո, դրա համար մենք ոչ միայն ծաղկներով, այլև պահածոներով։ Ու ոչ միայն պահածոներով, այլև կոմպոտներով։ Ոչ միայն կոմպոտներով, այլև ոչ միայն չրերով, ոչ միայն նվերներով, իրենց ձեռքի աշխատանքներով։
Այստեղ ճանճը եկավ կներեք։ Ինձ էլ ասավ։ Մենք մեսեջ չենք բերել այս ճանճին, եթե ինչ։ Սա տիեզերքից է այս ճանճը, ձեր տիեզերքից է այս ճանճը։ Այդտեղ էր հիմա։ Ֆոբիաներ ունեք։ Այս ճանճը հայտնվեց, ես օրինակ ունեմ, էլի։ Ճանճը փոխեց մեր հարցազրույցը։ Ճանճը, այո, այստեղ։ Գալիս է։ Ես հասկացել եմ, որ ես վախենում եմ փակ տարածություններից եւ փոքր տարածություններից։ Այսինքն վերելակ չեք նստում։ Վերելակ էլ չեմ սիրում եւ ընդհանրապես փոքր տարածքներ, սենյակներ կամ ինչ-որ այդպիսի։ Օթանավ նստում եք։ Օթանավ չէ, սիրում եմ, դա օքեյ է, բարձրությունից չեմ վախենում եւ այդպես նորմալ է, բայց երբ որ տեսնում եմ 4 պատ եւ փոքր տարածություն, ես մի քիչ չեմ կարողանում այդտեղ մնալ, չէ։ Իսկ եթե միայնակ չեք այդ 4 պատի մեջ, կմնաք։ Դե եթե ինչ որ ուրախ մարդ լինի, ինձ օգնի հաղթահարել, միգուցե։ Ես հիշեցի ռոմանտիկ ֆիլմերը, որտեղ սիրահարձույքերը, որտեղ չգիտեն, որ սիրահարված են, իրար հայտնվում են վերելակի մեջ, վերելակը փչանում է։ Կարծեմ չեմ եւ նույնը չի մնա։ Եվ այդտեղ տղան փորձում է օգնության, ու որպես կանոն միշտ այդ ֆոբիաները աղջիկներն են ունենում, տղան հասնում են դրան, օգնում են։ Դա յո եւ այդպես ռոմանտիկ, հա, ինչ որ ընկանք ռոմա։ Շատ լավն է, երեխեք, Նարե Հովակիմյանն է գրել։ Այո։ Եվ այսպես ռոմանտիկայի գիրքներ ընկանք, ի՞նչն է մոտիվացնում քեզ։ Օ, դրական էմոցիաները, դրական մարդիկ, կլինեմ անկեղծ, այդպես է, ինչ որ դրական մի խոսք, ինչ որ այդպես աղբյուր չկա մեծ մոտիվացիայի, որ կասեմ հիմա դա, երբ որ լինում եմ կյանքում։ Չէ, հասարակ ինչ որ մի ժպիտ, մի խոսք, ինչ որ ջերմ, ինչ որ վերաբերմունք։ Իսկ ինչը կարող է խոցել քեզ։ Չասենք։ Երևի մարդկային անտարբերությունը, երևի, որովհետև մենք շատ սառեցինք, կարծում եմ, COVID-ից հետո եւ այդ ընթացքից սկսած, հա, իսկապես ամեն ինչ տեղափոխվեց վիրտուալ աշխարհ եւ այդ պատճառով մի քիչ սառել ենք, երևի անտարբերությունը շատ սխալ է եւ շատ վատ է։ Բայց չեք կարծում, որ դա մեր ընտրությունն է։ Չէ՞ որ յուրաքանչյուր ոք ինքը կարող է ընտրել մնա online հարթակում, թե վերադառնալ իրական ու ջերմ աշխարհ։ Համաձայն եմ, բայց COVID-ի ժամանակից սկսած մեր ընտրությունը դարձավ դա, այսինքն ուղղակի իմ ընտրությունը չէր դա, բայց ես ստիպեցին դա ընտրել, եւ գիտեք, հոգեբանության մեջ է կարծում այդպես է, որ դու ինչ-որ մի բան անում ես 21 անգամ, հա այդպեսի օրենք կա, դա դառնում է սովորություն։ Բայց դա բիզնեսը հաջողելու լավ մեխանիզմ է։ Լավ կողմն է գա այդ օրենքի։ Բայց իհարկե փորձենք դա, այսպես ասած, քանդել։ Պետք է քանդել միանշանակ։ Փորձենք 21 անգամ չանել, այլ մի քանի անգամ։ Չէ, մենթորներն են ասում, որ սովորությունն է դարձնում ինչ որ գործընթաց, եւ այդ գործընթացը քեզ օգնում է ավելի կազմակերպված դառնալ, եւ դու կարողանում ես ճիշտ պլանավորել, այդ հետեւաբար դա օգնում է նաեւ բիզնեսի կառավարման հարցում։ Այս պարագայում, այո, վատ փորձ է, այս փորձ ունենք, բայց ոչինչ կշտկենք։ Դե ինձ թվում է, բայց արդեն ով ցանկություն ունի իրական կյանք վերադառնալ, վերադարձել է, բացի համավարակից, իհարկե բազմաթիվ դժվարություններ ունեցան կես մի քանի տարիների ընթացքում, այնպես չի, որ դժվարություններն ավարտվել են, բայց կարծես արդեն սովոր ենք նոր համավարակների։ Կալենդար լուսինեն չի լքել իր աթորը, եկեք շարունակենք համերգը, կալենդար ճանճը նրան չի քշել տղավարից։ Դու երազում ես այդ մասին։ Դե դու արդեն բոլոր քայլերը ձեռնարկում ես։ Հա։ Backseat,
When I see you, I'm provided. No, I know, I know, I know, yeah. So hard to please. Hey, and I just wanna feel it's like an ocean. Negativity is getting closer. I want to give a fight and I know that you know. Sometimes everything just gets hard. Sometimes everything just gets harder. I feel like I'm missed so high. And it's just getting very much darker. Браво. Եվ կրկինცა ապարություններ։ Իսկապես դիեզերական սպաս էներգետիկայով բացած։ Բայց մենք չենք ասում երկի անունը, հեղինակը, ինչ ենք լսում։ Bitter kind of bitter։ Ահա։ Որտեղից է գտնում այս երկերը։ Մեր երկացանկից են գերեւի ընտրում, հնարավոր է ինչ որ երկի ես լսեմ եւ սիրեմ կամ իմ ընկերներից մեկը։ Այ հասկանալ, ձեր երկացանկը ինչպես է կազմվում։ Այսպես է կազմվում։ Մենք ունենք երգացանկեր բոլորս առանձին եւ ինչ որ մի երգ լսում ենք եւ շատ սիրում ենք, հավանում ենք, առաջարկում ենք եւ այդպես որոշվում ենք։ Երգենք այդ երգը թե ոչ։ Հիմնականում ընտրում ենք, որովհետեւ 4-ս էլ ունենք նույն երաժշտական ճաշակը։ Ահա։ Դա էլ է հետաքրքիր, այդ պատճառով մեր երգերը բոլորս սիրում ենք։ Ովքեր են ձեր ֆավորիտները ձեր playlist-երում։ Okay, ես շատ սիրում եմ gospel երաժշտություն եւ կասեմ, որ իմ երաժշտական զարգացման հենց աղբյուրը եղել է gospel երաժշտությունը եւ շատ սիրում եմ Kirk Franklin-ին, Fred Hammond-ին եւ բոլոր gospel երգիչներին, որովհետեւ կարծում եմ, որ gospel երաժշտությունը շատ շատ բազմաժանր է եւ շատ իր մեջ իսկապես շատ ճաշակ է թելադրում եմ եւ կարծում եմ, որ ընդհանրապես երաժիշտները եւ գիտեմ, որ այդպես է, շատ սիրում են gospel-ը, որտեւ դա զարգացնող է շատ։ Ուրիշ հարթության վրա է, կարող ենք այդպես ասել։ Միանշանակ, միանշանակ։ Ուրիշ նաեւ է։ Ձևամորտները իսկապես շատ տաղանդավոր են եւ ինձ շատ դուր է գալիս եւ նաեւ միտքն է դուր գալիս շատ այդ ամենի, մի խոսքով շատ սիրում եմ gospel-ի արժույթը։ Դե ձևամորտներն էլ ուրիշ տեմբրային հնարավորություններ ունեն եւ կարողանում են ուրիշ կերպ մատուցել։ Այո, հարուստ շատ։ Իսկապես իրենց երկեցողությունը, մելիզմատիկան, այդ խաղիկները, որ անում են, շատ զարգացած է իրենց մոտ եւ դա շատ հարգի է։ Բայց շատ են ասում, որ մեզ համար անհասանելի է այս սպիտակների համար, կարծես այդ իհարկե, իհարկե, անհասանելի։ Միգուցե անհասանելի ասելով իսկապես լսում ենք, բայց դժվար է կրկնօրինակել, հավատացեք, դա աշխատանք է պահանջում։ Ես քանի որ նաև ունեմ vocal studio, որը որ ես ինքս եմ հիմնել եւ ունեմ նաև աշակերտներ, այնտեղ ունեմ առանձին առարկա, որը կոչվում է մելիզմատիկա։ Օ, նույնիսկ։ Այո, այսինքն այդ խաղերն է, ասենք, ի՞նչ, հա, օրինակ այս խաղերը։ Եվ դա իսկապես կարևոր է շատ
երգչու եւ ընդհանրապես երգիչների համար։ Այստեղ փաստորեն առանձին սովորեցնում եք նաեւ այդ խաղիկներին տիրապետել։ Այո, առանձին առարկա է եւ ես դա շատ կարեւոր եմ համարում, որովհետեւ դա իսկապես յուրահատկությունն է ցույց տալի երգչուհու, եթե իհարկե դա պետք է։ Մենք սևականների, այսպես ասած, խաղիկների մասին խոսեցինք, որ գրեթե չենք կարող այնպես անել, ինչպես իրենք, բայց չեք կարծում, որ նաև մեր ազգային, հա, այն անուր սիրուն ճիշտ խաղիկներն էլ ուրիշների համար է դժվար։ Իհարկե, անպայման, հաստատ, համաձայն։ Մաքուր խաղիկների մասին եմ խոսում, մեր հայկական։ Ի դեպ Կարինե Մկրտչյանն ասում է Գառնանային առավոտս ավելի գեղեցկացավ ու ջերմացավ ձեր երգերով, բրավո։ Ձեզ Բաչ սրտիկներ եւ պաչիկներ ու փուչիկները շարունակվում են։ Պաչիկներ, փուչիկներ։ Անպայման, դա մենք հաջողության նոտային էջում էլ ունենք իհարկե երաշտական առավոտի նամակ, բարի առավոտ սիրելիներս, ասեմ, որ շատ ջերմություն կար ձեր ձայնի նրբերանգների մեջ, տրամադրություն բարձրացնող բազում նոտաներ։ Շնորհակալություն մեր շապատորի առավոտները գեղեցկացնելու համար, գրում է Լիլիա Պետրոսյանը։ Շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալ ենք, շատ շնորհակալ։ Այո, յուրաքանչյուր ջերմ խոսք որքան մեծ նշանակություն ունի։ Եվ մենք հաճախ հատկապես այդ համավարակի մասին էլ խոսեցինք, այդ դժվար տարիներից հետո, երբ այսպես ոդկի կանգնեցինք, որոշեցին արտիստները, որ պետք է շարունակեն սկսեն նորից երգել, բոլորը երբ հենց է ստուդիային գալիս ու ասում էին, որ այո, երաժշտությունը ունի բուժիչ հատկություն հոգեբանական տեսանկյունից, արդյոք համամիտ եք այն գաղափարի հետ, որ երաժշտությունը ոչ միայն բուժում է հանդիսատեսին, այլև հենց կատարողներին։ Իհարկե, ես կլինեմ անկեղծ, երբ որ իմ կյանքում ինչ որ դժվար շրջան է եւ ես շատ մտամոլոր եմ, տխուր եմ եւ այլն, ընկերներս գիտեն, ինձ օգնում է իսկապես երաժշտությունը եւ ես կարողանում եմ վերականգնվել երաժշտության միջոցով, եւ երբ որ արդեն օրն է մոտենում կամ հենց այդ օրն է, որ մենք ունենք համերգ, ինձ իսկապես օգնում է երաժշտությունը, որովհետեւ կտրում է մարդկային կյանքից մի տեսակ եւ տեղափոխում է այլ աշխարհ։ Իսկ հաճախ եք այդ տանը գործանելուց, այսպես գտի տակ ինչ որ բան երկում։ Իհարկե, հիմնականում միշտ ականջակալներով եմ եւ շատ սիրում եմ երաժշտություն լսել, քան պատկերացրեք այդ պայն շփվել։ Այսինքն ավելի քիչ եք սիրում շփվել, հա՞, ճիշտ։ Չէ, շատ սիրում եմ մարդկանց հետ շփվել, ուղղակի տանը հիմնական գործանելուց, այդպես հիմնականում ես երաժշտություն եմ լսում շատ։ Ձեր կյանքում որքան հասկանում եմ, նաև գերիշխում է ակումբային աշխատանքը, որը շատ մեծ փորձառություն է յուրաքանչյուր երաժշտի համար։ Երբ ասացիք, որ արդեն սկսել եք այսպես համատեղ նախագծով հանդես գալ, արդյոք նաև մտադրված եք, որ ակումբային, այսպես ասած, աշխարից դուրս գաք եւ հայտնվեք, չգիտեմ, փառատոններում, այլ բեմահարթակներում, այլ տարբերակներով։ Եթե անկեղծ, մենք արդեն դուրս ենք եկել ինչ որ չափով, այս պահին միայն համերգներ ենք ունենում Ալխաշ Ջազ Քլաբում եւ իհարկե արդեն հրավերով եւ միգուցե մեր կազմակերպած համերգները միայն այնտեղ ենք ելույթ ունենում, բայց կար մի ժամանակ, երբ որ շատ ակտիվ ենք այդ շրջանում, բայց այս պահին հենց աշխատում ենք այդ ուղությամբ, այս պահին մասնակցում ենք ֆեստիվալների, մասնակցում ենք տարբեր մեծ նաեւ ֆեստիվալների։ Այո, իհարկե, այո, այո։ Մտածել եք դուրսում մասնակցելու մասին։ Ճիշտ ասած, իհարկե շատ-շատ կուզենանք, սպասում ենք ինչ որ հետաքրքիր առաջարկի, այս տարի միգուցե լինենք Ֆրանսիայում։ Հոկտեմբերանսին միգուցե լինենք Ֆրանսիայում, մի խոսքով տեսնենք, թե ինչպես մեզ ճանավարը կտանի։ Դա քիչ-քիչ է լինում, որովհետև նոր ենք դեռ սկսել Cosmix project-ը, կարծում եմ արդեն երբ որ տեսահոլովակները լինեն, տեսանք։ Եվ արդեն Ֆրանսիա եք մեկնում։ Այո։ Դե դա դեռ հստակ չէ, բայց ամեն դեպքում։ Դե պլաններում կա կարևորը, սա էլ է շատ կարևոր։ Ես որքան հասկանում եմ, տեսահոլովակները նորարարությամբ մեծ աղմուկ են բարձրացնելու, հա։ Նորակալ ենք շատ, հուսանք։ Գիտեմ, դե 20 րոպեանոց մի տեսակ ոչ ստանդարտ տարբերակ է կընտրել եւ ռեժիսորը, ով այսպես լուրջ աշխատանք է տարվել փաստացի, պրոդյուսեր ունեք եւ ուզում եմ հասկանալ, փաստորեն դուք այն խմբերից եք, որ ուղակի երաժիշտներով չեք հավաքվել, իրար հետ գործ եք անում, դե լավ, դու SMM-ը կանես, դու ես նկարը կտեղադրես, դու ել նականես, ունեք կոնկրետ մարդիկ, որոնք զբաղվում են ամեն մեկն իր գործով, ադմինիստրատիվ աշխատանքով, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո, ռեսուրսները բա որտեղից են։ Էս Տիգրանի հարցերից տվեցի, էլի կներես։ Ո՞վ է վճարում դեր։ Հիմա կասեմ, միգուցե շատ խմբեր ունենան այս խորհրդի կարիքը, կամ չգիտեմ, ուղղակի կարծիքի։ Մենք բոլորը միասին ենք անում այդ ամենը եւ մեր բոլոր ուժերը ներդնում ենք։ Եղել են համերգներ, երբ մենք չենք աշխատել եւ այդ գումարը ներդրել ենք մեր ծրագրերի մեջ, այսինքն իսկապես այստեղ օգնում է ընկեր լինելու գաղափարը։ Այս պատճառով գումարը չենք վերցնի, կփակենք, այսինչ բան։ Բայց դից պիտի անել գործը։ Դե մենք այդ ճանապարհն ենք ընտրել,
մենք չենք ընտրել այլ ճանապարհ, մենք ընտրել ենք միասին գործելու եւ իրար օգնելու այս միտքը։ Ապրեք, այստեղ ուզում եմ ասել, ապրեք։ Միջև դա չէ։ Չէ, այստեղ ուղղակի աշխատավարձ։ Ոնց քեզ կտամ, բայց ինչի՞ պիտի քեզ տամ։ Մի վերցրու կտաս, ինձ հետո ես իմը մյուսը կտամ քեզ։ Չէ, չէ, չէ։ Դա չի ստացվեց, հա, դա չի ստացվեց։ Մենք պիտի ինչ-որ գործ անենք իրար հետ, որ այդ փողը ներդնենք, Տիգրան ջան, հասկանում ես այստեղ։ Գումարները մեզ համար գնենք օրինակ եթերային զգեստ։ Ես ունեմ եթերային զգեստներ եւ ես կգնամ։ Անհնար է լեզու գտնել, դա հնարավոր է լեզու գտնել, ուղղակի գաղափար պիտի լինի, որի շուրջ մենք կարողանանք ես մետրաների հետ կհասկանամ ինչ անենք հաջորդ աշխատավարձը։ Հիմա տեսնենք հենց տղաները կհամաձայնեն աշխատավարձը։ Կգնանք, կդնենք գումարը, գնանք ուտենք։ Դա ուրիշ է, դա գործնական չի, չէ՞, ասեք։ Գործնական։ Բայց խնդրում եմ անպայման այնպես ենք անում, որ գնում ենք Կոսմիքսին լսելու։ Ուր։ Մաֆխաս։ Ակու։ Մենեն ընտեղ եք։ Հիմա այո, ոնց ասեմ։ Որիշտեղից որ հրավիրեն չեք գնա։ Պետք է մտածենք, թե որտեղ է եւ այո։ Լավ է։ Միջավայրը որքան կարեւոր է ձեզ համար ելույթներ ունենալու պարագայում։ Իհարկե շատ կարևոր է, սկսած օրինակ ակումբի մենեջերից մինչև տնորեն եւ այլն։ Շատ կարևոր է, իսկ կարծում եմ դա շատ կարևոր է, որովհետեւ ընդհանրապես երաժիշտները շատ էմոցիոնալ մարդիկ են եւ մանավանդ համերգների ընթացքում եւ դրանից առաջ շատ կարևոր է ճիշտ զրույցներ ունենալ նրանց հետ։ Կարող եք նեղանալ ու վերկենալ ու գնալ, ասել այսպես։ Իհարկե։ Այսօր չեմ երկու, վերջո։ Չէ, իհարկե, բայց նման դեպք իհարկե չի եղել, բայց պետք է շատ կարևոր է։ Մի հատ էլ տեխնիկական հարց, որքան կարևոր է թե այդ սրահը, որտեղ ելույթ եք ունենալու, ինչ ձայնային հնարավորություններ ունի եւ որքան ճիշտ է հաշվարկված։ Կպածալր տեղերին։ Մեր երաժշտական պրոդյուսերը շատ բծախնդիր է այդ հարցում, Գարիկը, քանի որ ինքն էլ նաև ինչու նա ռեժիսոր է, այսինքն նա ամեն բան է անում եւ ամեն բանից հասկանում է եւ դա շատ կարեւոր է իսկապես մեզ համար եւս։ Բայց եթե տենց նայում ենք, գրեթե այս դալից չկա, որ ելույթ պիտի ունենաք այդ պարագայում, համարյա շատ քիչ տեղ ունենք։ Մենք ունենք մեր ռեսուրսները, ինչպես ասեցի, պայմանները, մենք կարող ենք մեզ հետ վերցնել այդ ամենը եւ գնալ, խնդիր չկա։ Որպեսի լավ ելույթ։ Պատերին ամրացնում եք այդ ձայն մեկուսիչ նյութերը եւ սկսում։ Դե դա ստուդիաներում է լինում հիմնականում։ Դե չէ, Գարիկը դու կարող է պատասխանել, եթե անգեղ։ Գարիկ, ինչ է կան։ Հələ եկեք կարող ենք փողի մոտ, այո։ Եկեք խոսափողի մոտ։ Նա խոսի։ Ահա։ Եկեք խոսափողի մոտ, շփվենք։ Ի վերջո։ Մոտեցեք ծանրաձողին, վերջապես պրոդյուսերն է։ Ասեք, տեսնենք ինչ է կանում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ինչքան հասկացա, ձեզ ձայնային հարցն է հետաքրքիր։ Ո՞նց է կանոն, որ այ տարածքը համապատասխանեցնում եք ձայնային գեղեցիկ։ Դե իրականում ճիշտ նշեցիք, այնպես չի, որ շատ տեղեր կան, որտեղ կարող ենք լավ զվուկով հանդես գալ, բայց մենք անպայման լրացնում ենք, էլի մենք ունենք մեր տեխնիկան էլ, այսինքն ինչ որ ձևով փորձում ենք լրացումներ տանք ու մնենց, որ մենք պատշաճ կարողանանք ներկայանանք, էլի։ Մեր խումբը իրականում այդ էֆեկտներից, սպեց էֆեկտներից, այնպես ինչպես անելին նշեց Cosmics այդ վիճակներով, ինքը շատ է էլի այդ ամեն ինչ իրա մեջ ու դրա համար մեզ շատ կարևոր է լավ զուգը, դրա համար այդ հարցին շատ լուրջ ենք վերաբերվում, էլի իրոք։ Այդպես մտա բանի մեջ, էլի հիշեցի այդ սաղ դժվարությունները։ Հեշտ է աշխատել անելի։ Անելի է, շատ հեշտ է, հա։ Ահա։ Ում հետ է դժվար։ Մեզ խմբում բոլորի հետ է, հեշտ։ Բաներին ասում եք, կրկրիվներ են եղել, վիճել եք արդեն։ Վերջ այս պայմաններում չենք կարող աշխատել։ Ինչպես ասած, եղել են։ Եղել են, այսինքն արդեն չկա էլի, դե հա։ Բարիշ էլ է։ Բայց երբեք մի ասեք, երբ։ Ես ճանջ ինձ էլ հասավ իմ ձեռքը։ Չէ, էլ մի հիշեցրեք, հասիվ մոռացել է ճանջի գույցան մասին։ Դա դիեզերական ճանջը, ասենք։ Հա, երևի։ Կարելի է իրան ուղղակի հակոստ մի հատ փոխել։ Այո, վերջ։ Հակոստները ով է ընտրել։ Իմիջայլոց կարող է մի քիչ իմ երեկոն ստացվի, բայց այդ առումով էլ ոնց որ ես եմ մտածել։ Ո՞նք եք անում։ Ամեն ինչ դուք եք անում, աստորեն։ Հա, ինքը այտենց էս ամեն ինչը այտենց էս գույնային էս բանը։ Բայց հարմարը հակոստները ես հասկացա, ոչ կեղտակորույս ամենակարևորը գույնի առումով չեն լվացվում, այդպես մնում են։ Դե մինչև կցենք էլի, հա։ Մինչև ու չէլ փչանում, տես ինչ լավ կտոր են ընտրել տես։ Ընտրիք էս ամար, որ հաջորդ միջոցառումները վարելուց նման կտորի։ Ես կսփվեմ ձեզ հետ, հետաքրքիր է։ Ճիշտն ասեք, կարողանում եք փողերը հավասար բաժանել։ Էտո էլ իմ անունն է դուրս եկել։ Չէ, ինչ ես, դու ինչու ես այս մարդկանց գումարները այսօր հաշվում։
Դու չես հարցնում, մեկը ոչ հարցնի թե։ Ես շատ դիվանագիտորեն եմ մոտենում այդ հարցին։ Ես ուղիղ։ Դե ասեք, դա հարց է։ Այդքան է չի ստացվում, չէ, մի քիչ ավելի շատ ես եմ ծախսում։ Այսինքն հավասար բաժանումը մի քիչ էլ տենց։ Իմ գողումից ինչքան կարողանում, հա։ Ավելի շատ եք վերցնում։ Հա, ես իտոգում մինուս եմ գնում։ Այ հա ծախսն է դու։ Հա, ինձ թվաց դուք եք վերցնում բոլորից, ասում եք սա ես եմ արել, սա ես եմ արել, սա էլ իմ։ Չէ, չէ։ Այսինքն իմ այլ եկամուտ ունեմ մտեղից, էլի ոնց որ։ Հա, բիզնեսներ ունեք։ Բիզնես չէ, ուղղակի ծրագրավորող եմ։ Բա հիմա շատ այսպես արդիական էլ ինչ ստարտ։ Բիզնեսը։ IT ոլորտը։ Հա, IT ոլորտը։ Ես վերջերս մի քիչ դուժել, այն։ Մի քիչ դուժել, այո։ Հա, ոլորն են ասում, հա։ Դե այնքան նավսեցին ոլորտ ուժեց երկե, ինչ։ Դրա համար ենք սկսել փող հավաքել։ Ոլորը դա չէ, մինչև այդ չենք հավաքում։ Ամեն երրորդ ծնողն ասում է, երեխաս պետք է գնա IT ոլորտ, ծրագրավորման։ Ես ծավալ չի անում փող աշխատում։ Մի հատ սեղան, մի հատ էլ համակարգիչ եւ վերջ, գումարներ կաշխատեն, այնքան ասեցին։ Բայց չմոռանանք, որ վարկածներ են պատտվում, որ արհեստական բանականությունը շտով որ մի քիչ էլ այսպես ամրապնդի իր դիրքերը, էլ այդ ծրագրավոր ներին էլ գործ չի մնա։ Հերքում եք թե։ Այդ չէ, չեմ հերքում, հաստատում եմ այն առումով, դաժե որ մինչև հիմա էլ այս պահին էլ հոստովան եք, chat GPT-ին օգտագործում եք երաշցության մեջ, հա, միատ լավ երաշցություն։ Ճիշտ ասած, փորձում եմ ինչ որ բաներ, բայց հələ որ այտենց ինչ որ մի հատ այտենց լուծում չի տվել ինձ, որ ասեմ։ Հա, տեքստային առումով ես ասեմ հեղափոխություն է դա, որովհետև ցանկացած թեմայի շուրջ կարող այնպիսի տեքստ քես մադրել chat-ը GPT-ին, որ ասում ես միթե սա արհեստական բանականություն է, եւ եթե այսպես շարունակվի, շատ շուտով գուցե այ մեր փոխարեն այստեղ եթերում նստած լինեն։ Միա սա, մենք ամփոխարինելի ենք ռոբոտներ բանակային։ Ես անկից կլինեմ, ես օրինակ մեծ սիրով կօգտագործեմ, ասես օրինակ մեր ինչ որ վիդեոների հետ կապված կամ նկարների տակ դե տեքստեր ագրվում կամ ինչ որ բաներ, հələ չեմ արել անկեղծ, բայց չեմ բացառում, որ կօգտագործեմ, որ սցենարիստներ, խմբագիրներ պետք է լինեն։ Բայց չէ որ այս պարագայում արդեն դու սկսում ես ուղղակի քիչ աշխատացնել, չէ՞, որ շատ կարևոր է մտածել, զրկվում ես մտածելու ունակությունից, քո փոխարենը մնի ճանաչում։ Իսկ աշխարհը գնում է հենց այդ մտածած ուղղակի ճիշտ շփվել ChatGPT-ի հետ, դա էլ է մտածել, լակերբ, դա էլ է պահանջում։ Ես իմ տեքստերը ինքս խնդրում եմ։ Շնորհակալություն ձեր առաջարկների համար, բայց ամեն մարդ ձեր հնարավորությունը չունի այդպես։ Այ, երբ որ դու շփվես chat-ում, կտեսնես դու կնեղվես նույնիսկ, ասես՝ միթե սա։ Ոչ, ես կխմբագրեմ նրան շատ արագ, ասեմ՝ ստորակետը սխալ տեղ է դրված։ Ինչև է, լավ շեղվեցինք թեմայից։ Երաժշտությունը վտանգված է այս առումով, թե ոչ։ Այս պահին վտանգված չի, բայց լուրեր են պատտվում, ինչ որ վիդեոներ կան, ինչ որ բաներ կան, որ ահա ցույց են տալիս, թե ինչպես է արհեստական ինտելեկտի երկում։ Բա երկում հնարավոր է, որ հա է շուտով իրենք տենց եկեք մի երգել լսենք, այնուամենայնիվ թե չէ մենք այսպես որ շարունակենք գուցե եւ տխուր լինի, չէ՞, մեր միջակայքը մեզ այստեղից հեռացնեն, ասեն հիմա chat-ը ձեր փոխարեն կխոսի։ Ահա Երևանի մասին։ Ուրա, ուրա։ Այո։ Երևանն այնուհետև մենք կունենանք կարճատև դաթար, որից հետո կշարունակենք, չնեղվեք, չփոխեք ալիքը։ Quer se amar, quer
ինձ նոր ու միշտ կես հետ իմ Երևան կես հետ եք Երևան
Երաժշտական առավոտը հանրային ռադիոյի ուղիղ եթերում իհարկե շարունակվում է եւ այս առավոտը իր գեղեցիկ կատարումներով ելավել է գեղեցկացնում Cosmix Project-ը մենեջերի Անելի մասնակցությամբ եւս մեկ անգամ բարի լույս հաստատեցիք շունչ քաշել մի փոքր։ Այո։ Եվ ինչ ուղղությամբ ենք շարունակելու։ Կան երկեր, որոնք կզարմացնեն մեզ այս վերջին այս կես ժամանակ։ Բայց ուզում եմ ասել, որ հայերեն տարբերակով ձայնային թեթև փոփոխություն կա, այնքան հետաքրքիր էր, հա։ Էլի ու շատ հաճելի, այստեղ նույնիսկ Լիլիա Պետրոսյանը գրում է բրավո։ Օ, շնորհակալ եմ շատ։ Բայց որ ես մտածում եի շարունակել հայկական երգերով, գիտեմ թե ինչքանով դա կզարմացնի, բայց ամեն դեպքում կարծում շարունակենք մի փոքր հայերեն երգել։ Ինչ եւ կերկենք կարծում բոլորիս կողմի շատ սիրված եւ ճանաչված այս կանա շնչով ամենուր հա Քրիստ Մանարյանի Երևան երգի մասին Անատոլի ասենք ինչպես ասում են Անատոլի Եղիազարյանն ասում է բարի լույս հարգելիներս ողջույններս բոլորիդ բրավո այո Երևանը պետք է անկեղծ սիրել առհասարակ մեր այնտեղը որտեղ մենք ենք ապրում պիտի անկեղծ սիրենք կապ չունի Երևանը պետք է անկեղծ սիրել բայց սիրեք ոչ միայն խոսքերով սիրեք ոչ միայն խոսքերով այլ Գործով մի ախտոտեք այդ зерքի եղած թուղթը միտ շպրտեք փողոցում եւ այդպես այդ շարքը կարող եմ երկար շարունակել բայց այսօր դրա օրը չի ես այսօր չեմ այսօր բարի ճիշտ է շարունակենք գեղեցիկ առավոտյան շունչ փոխանցել ձեզ ինձ թվում է շատերը նաեւ այսպես կարող են ընկնել հաճելի հուշերի գիր կամ մտովի այսպես փողոցներով պտտվեն Set on my feet, oh, set on there. Set on my feet, oh, set on there. Set on my feet, I know, set on there. Eyes got nash and choke. I'm in the choke. Don't mess me no cool. Oh, bats, bye bye. I'm not taking this. Cool, I'm in the need. Jaraki I mi ereva Amen bats vo garavot Yes yer kem kerki Amen it's no can it go Nor is so far ben Luis será E par ben ko darapats U karon kerki Yes na videlo Vortim ser Vartaguieras Mis tins yerevas Urad vorkenam Menai se Ik shuk na karak Harazat mia Kokorchen bestera Varben Lucera y Parvenco Tarapas o Garogarki Yes, na pide el no, Vortim Sera Thank you.
Bravo. Ai, ai, spes, ճանջիմ, ճակատին, ծափարություններ ենք հաճեցնում. Շատ հետաքրքիր տարբերակներ, պետք է սիրել, սիրել կենդանական աշխարհը, Լուսինե։ Ճանջերին։ Այո, լավ էլ ընդունում եմ, մի արա։ Արմիտա Կազարվան ասում է, բրավո, սուպեր, շատ լավն եք, իսկապես։ Այնքան հետաքրքիր է, նույնիսկ շատ հետաքրքիր մտածում էր ասեմ երկյան, դե նույնիսկ շատ ակտիվ երկերի ժամանակ էլ կատարողականության մեջ խաղաղություն կա։ Հա, իսկապես դա իմ անձնական սուբյեկտիվ կարծիքն է, հաճելի էր, այո, երգեք հայերեն, այո, չքնաղ է մեր Երևանը, նրա առավոտները, մի խոսքով դրախտ է մեր Հայաստան աշխարհը, կեցեք շատ լավ կատարում, Կարինե Մկրտչյանն է գրում, էլի ծափեր, պաչիկներ, սրտիկներ, փուչիկներ, դա շատ կարևոր, կարևոր մանրուքներ, որոնք հաճախ մենք չենք նկատում մեր կյանքում, որովհետև վասկի հետևից ենք ընկած, պետք է սեր և ուշադրություն։ Բապուճիկները քո ասած։ Դրանք էլ են սերի, սիրո ու ուշադրության փոքրիկ դրսևորումներ, Տիկնան ջան։ Շատ ռոմանտիկ առավոտ է այսօր։ Ռոմանտիկ, ես կասեմ։ Շատ ռոմանտիկ եւ այդ բարի վրա կրկին ջանջեմ սիրեկավ։ Ուրա։ Շատ հումորով է այսօր անցնում, կարծում ջանջենց այդ պատճառով է այստեղ, որպեսզի իսկապես հումորով լինի։ Այո, խոսափողություն չես ուզում։ Ոչինչ, ոչինչ, պետք է սիրել ջանջին։ Ես այս պայմաններում չեմ կարող աշխատել, անկեղծ ասած, եթերը եթե չլիներ, չգիտեմ ինչ ռեակցիաներ կտայ, բայց այո, նա կարող է վերցնել սեղանը եւ շուռ տալ։ Դա կարող է համակարգիչը, չգիտեմ, մետալ։ Չէ, դրան, չէ, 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 չէ։ Բայց ջանջը զսպես նրան, եթերը զսպես նրան։ Մի խոսքով, լավ, շարունակենք, ուզում եմ հասկանալ ինչ էստեղ նստած է, խնդրեմ։ Լավ է, արել, թող հանգիստ նստի։ Ինչ ես ուզում։ Շարունակենք երգել, որովհետև այո։ Օ՜, այո։ Էդեն լավ երգերից ար պահել եք, վերջում։ Վերջերում եք պահել, չէ՞ լավ երգերը։ Գնացիք։
դարձալ ծափարություններ, մենք խոսեցինք ֆավորիտներից երաշցան մեջ, հիշատակեցիք Gospel Voice-ը, իսկ այ կատարողների առումով կան երկիշներ, ովքեր հետ կեն թողել կամ ումից դուք սովորում եք, դա եւ տեղական եւ միջազգային արտիստների մասին է խոսքը։ Իհարկե, Stevie Wonder-ը, ում երգին երգեցինք, իսկապես շատ եմ լսել փոքր տարիքից։ Superstition հայտնի հիթը։ Այո, նաեւ I wish them շատ սիրում։ Եվ այո, փոքր տարիքից շատ սիրել եմ Stevie Wonder, բայց հիմնականում իմ երաժշտական ճաշակը զարգացել է gospel երաժշտության մեջ, այդպես է եղել։ Եվ նաեւ ով է նպաստել gospel-ը եւ ասեմ, հայկական իրականություն։ Նպաստել է Perch drummer-ը, մեր Perch Նահապետյանը, այո, այո։ Երբ փոքր էի, այդպես աշխատում էինք նաեւ միասին եւ նայց, այսպես ասած, բացահայտեց ինձ համար gospel երաժշտություն, ինձ տվեց CD-ներ, այն ժամանակ վիդեոներով էինք դա, այո, DVD-ով էինք դա լսում։ Մի խոսքով այդպես ինձ շատ օգնեց եւ ես սիրեցի եւ շարունակեցի արդեն միայնակ այդ ճանապարհը, հա, այո։ Մարտիկ են, չէ՞, կյանքում կարևոր մարտիկ են հայտնվում, որոնք ինչ որ առումով գուցե չեն էլ մտածում, բայց շատ կարևոր դերակատարում են ունենում մարտիկ կյանքում։ Այդպես է։ Մարտիկ են կարևոր, սեր։ Սերը մարտիկ, այո, մարտիկ։ Այո, սա շատ կարևոր է, ապրումակցել է, սիրել է։ Հաջողվում է արդյոք այս դժվարին եւ բարդ աշխարհում, ի դեպ ամբողջ աշխարհում ոչ միայն մեզ մոտ, լինել ներդաշնակ ինքդ քեզ հետ եւ պահել ներքին խաղաղությունը։ Այո, կարծում եմ հնարավոր է դա, անհնարին չէ։ Պետք է ուղղակի չտրվել սադրանքներին։ Չտրվել, չի, գայթակղի չեն այդ սադրանքը։ Վատ էմոցիաներին, նեգատիվ միջավայրներին, մի խոսքով պետք է փորձել մի փոքր հեռում ես պահել այդ ամենից եւ կարծում կստացվի։ Մենք շատ ներս չտանենք ամեն ինչ, այդպես է։ Դա էլ բնավորության գից եւ առասարակ խառնվածքի հետ կապ ունի։ Բայց պիտի աշխատենք, չասենք, այդպես է վերջը, եթե ուզում ենք չոր բան փոխել, պիտի։ Հաճախ եք, այսպես ասած, դուրս գալիս հարմարավետության գոտուց ինչ որ նպատակի հասնելու համար։ Այն ժամանակ հաճախ էի դուրս գալիս, բայց հիմա այդքան չէ, կլինեմ անկեղծ, հիմա չեմ ուզում դուրս գալ, որովհետև ինձ էսպես լավ է։ Հա, փորձում եմ պահել այն, ինչ ինձ դուր է գալիս եւ լինեմ այդ միջավայրի մեջ, միգուցե այդ ընկերների մեջ, այդ մարդկանց մեջ, հիմա փորձում շատ դուրս չգալ եւ պատկերացրեք այս պահին այնպես է, ինչպես որ ինձ պետք է եւ ինչպես որ ես կցանկանայի լինել։ Դե դրա համար էլ չեք ուզում դուրս։ Հա, միգուցե։ Կարիքը չկա, հասել եմ դրան եւ Աստված տա չլինեն էլ, այո։ Ա դժվար վիճակները։ Քանի երկ է մնացել։ Ինչպես։ Քանի երկ է մնացել։ Մենք շատ երկեր ունենք, դուք պետք է ասեք, մենք ինչքան կարող ենք։ Մոտավորապես այդպես 10-ից ավել ժամանակ ունենք։ 10 րոպե։ 10-13 րոպե։ Շատ լավ, կարող ենք եւս մեկ հայրեն երկ երգել, այնպես ուզում եմ Ռոբերտ Ամիրխանյանին։ Օ, հրաշք։ Կարծում եմ լսողներին դեպս դուր կգա։ Եվ ինչի մասին։ Իմ համար Ռոբերտ Ամիրխանյան կոմպոզիտորը բոլորովին այսպես ուրիշ արտության վրա է միշտ եղել։ Այնպես ուզում եմ անունդ թողնել կես գիշերային ավազի վրա, որ նա լուսաբացի արտացոված լինի ծողերում, լինի Lini
Sabatsin artatsonvats lini sorejum lini I'm person zoom e manunat torne Շատ գեղեցիկ կատարում, շնորհակալ ենք այս տարբերակը մեզ ներկայացնելու համար մայստրո Ամիրխանյանի այս հրաշալի ստեղծագործությունը։ Աննա, այհաճախ երկիշները այսպես շարժում կյանքին են կողմնակից, տարբեր ակումներ փոփոխելով, հա, նոր շաբաթ, նոր ակումբ, նոր ելույթի տեղ, ձեզ մոտ կարծես ամեն ինչ այսպես գծված է, ստաբիլ է, միայն մեկ վայրում եք ելույթներ ունենում, դա ձեզ չի այսպես հոգնեցնում կամ գուցե մոտիվացիայի աստիճանը պակասեցնում։ Մենք չէ, իրականում ենք շատ աշխատանքներ ունենք եւ մեր կորպորատիվ միջոցառումներն էլ քիչ չեն իսկապես, դրա համար շատ զբաղված ենք լինում այդ առումով, բայց հոգնել ենք ոչ թե մոկվորսեկը հոգնենք, որ մեկտեղ ենք հիմա աշխատում, այլ հոգնել ենք շատ ելույթներ ունենալ տարբեր տեղեր եւ պատկերացրեք, ինձ համար շատ կարեւոր է իսկապես պահել չափը եւ այն ինչ որ դու սիրում ես անել սիրով եւ չհոգնել անընդհատ նույն բանը անելուց, այդ պատճառով մենք մի փոքր հոգնել ենք այդ ակումբային համերգներից, իհարկե դրանք շարունակվում են եւ հրավերներով լինում են, բայց հասկանում եմ ինչ նկատի ունեք, ամեն օր նույնտեղ նորից միապաղաղություն, այո, մենք հոգնել ենք այդ ամենից, այդ պատճառով մենք ունեցանք մեր ստուդիան, այնտեղ կարողացանք գործիքավորել նոր երգեր ստանալ եւ նաեւ ստեղծել Cosmic Project-ը, որի միջոցով մենք կարողանում ենք հիմա ավելի մեծ հարթակներում ելույթ ունենալ։ Ուղղակի այսպես ոչ ստաբիլ, հա, եթե լինում է առաջարկ եւ դες դուր է գալիս, ապա այդ օրինակ նոր կամ մենք ենք կազմակերպում այդ ամենը, մի խոսքով, այո։ Այստեղ օնլայն հարթակում Յունոնա Համբարյանը մեր ծրտիկ է ուղարկել։ Միջալից Յունոնա Համբարյանը մեր գարիկի քուրիկն է։ Խցաբան է։ Օբյեվս շատ լավ երգչուհի է եւ նախորդիկավորը։ Լավ, երաժշտական է։ Նա մեր թիմից է եւս, Միջալոց, մեր թիմը շատ ենք, մենք ուղղակի հիմնականում ելույթ ենք ունենում այս խմբով։ Շատ եք, այսինքն մարդիկ շատ են։ Այո, Յունոնա Համբարյանով հանդիսանում է Գարիկի հարազատ քույրը, նաևս մեզ շատ-շատ օգնում է գործիքավորման առումով, ձայնագրությունների առումով։ Նրանք շատ աղանդավոր ընտանիք են։ Իսկ կադրից դուրս աշխատող մարդիկ շատ են։ Սա շատ լավ է, այսինքն պրոֆեսիոնալ մոտեցում է ցուցաբերվում, ոչ միայն իրենք, ինչպես նշեցինք, Մարինե Տիկյանն ասում է, սիացած եմ ապրեք։
Շնորհակալ եմ։ Այսա շատ կարևոր է, որովհետև մեր ռադիո լսողներն այնպես չի, որ շռայլում են ջերմ խոսքեր ուղակի հենց այնպես, ուրեմն իսկապես տեղ է հասել, իսկ եթերից տեղ հասցնելն ավելի դժվար է, քան օրինակ անմիջական շփման պարագայում, կոնտակտը մի քիչ այլ են, խոսում ենք դրա մասին։ Մենք ունենք 7 րոպե, չէ, 6 րոպե ես կասեի, չէ, Տիգրան ջան։ Ինչ լսենք վերջին երգերը։ Մենք երգենք That's Groove երգը։ Ահա, երգենք That's Groove երգը, որը իմ ամենասիրելի երգն է։ Earth, Wind and Fire խմբի երգը։ Այո, այո։ Մենք կհասցնենք հետո հրաժեշտ տալ, թե հիմա ենք հրաժեշտ տալիս։ Չէ, Earth, Wind and Fire չի, բայց երկացանկից է։ Դավիթ ջան, դա քո ուղարկած երգներ։ Դավիթի երկացանկից։ Չէ, չէ, չէ։ Այդ որ groove-ի մասին է խոսք, ասեք իմանանք, որ That's Groove-ն է։ Իսկ ուղղակի։ Լավ, երկեք ես կասեմ։ Հիմա հրաժեշտ չենք տալիս, չէ՞։ Չէ, հիմա հրաժեշտ չենք, դա իմանանք որ երկն է։ Հա, դե բան, այ վերջո, այո։ Դե լավ, ես մեկն էլ մի իմացեք։ Տիկան, ես ի՞նչ արձանագրում դերում ես, հա։ Հիմա ես կփորձեմ շազամը դերում։ If one of you is afraid to move, to sit back, relax and listen to the groove. You don't have to worry, stress or no. Just sit back, relax and enjoy the show. And if you're wrong, just turn around. Hey, we gotta groove it all night. Hey. Finaline ծափառություններ են հնչում մեր եթերում Cosmix Project-ի համար։ Շնորհակալ ենք այսօրվա գեղեցիկ հետաքրքիր բացահայտող նաև երաշտական արարողի համար։ Շատ շատ շնորհակալ, շատ հաճելի էր, իսկապես հուսալի կտեսնենք։ Իհարկե, հուսալը որն է, պիտի աշխատենք այդ ուղությամբ, որ
Ճանչի հետ տեսնվելու ցանկություն չունեմ։ Մեզ հետ միասին հրաժեշտ տալու մեր ռադիոլսողներին։ Այստեղ մեր առաջ ճանչ կգանք։ Տիգրան դու նրա Ես պատասխանեցի ճանչը։ Ինչի՞։ Այդպես։ Դու իմ ընկերնես թե ճանչի, լավ, մի խո Ոնց, ճանչի։ Պետք է ցել բնություն։ Մի խոսքով, այստեղ Սյուզաննա Կազարովան ասում է՝ տաղանդավոր սրտիկներ, պաչիկներ է ուղարկում, այո։ Եվ ես հույս ունեմ, որ հաջորդ անգամ երբ մենք կհանդիպենք, արդեն կպատմեք ձեր շրջագայությունների, նոր պլանների մասին եւ փոփոխությունների մասին։ Բնականաբար մենք կակնկալենք, որ հաջորդ անգամ գաք ուրիշ ծրագրով եւ մենք կարողանանք այլ բաներ լսել մեր եթերում։ Եվ իհարկե նոր ճանչերով։ Շնորհակալ ենք եւս մեկական շնորհակալություն լսարանին, լավ տրամադրություն, հաճելի հանգստյան օրեր եւ մինչ հանդիպում մեկ շաբաթ անց։ Հիշեցնենք, որ մեր այսօր մենք լսեցինք Cosmic Project-ին, մեներկչուիներ Անելին, ուզում եի անազգով նվազել։ Կատարեց խումբը։ Կատարեց խումբը, ձեզ համար էինք պատրաստել։ Մնացեք հանդրայինի հետ։ Կհանդիպենք։